կարաս բացատրես։ Ինչու հոգևորականը չպիտի զբաղվի քաղաքականությամբ։ Ես կարող եմ շատ լուրջ աստվածաբանական տասնյակ փաստարկներ բերել, թե ինչու հոգևորականը ունի պարտավորություն զբաղվելու հասարակական ու քաղաքական հնչեղություն ունեցող հազարավոր հարցերով, լինեն դրանք սոցիալական, անվտանգային, առողջապահական, կրթական, առաջին հիվանդանոցները, առաջին աղքատանոցները, աղքատախնամությամբ զբաղվող, այսինքն սոցիալական լուրջ գործունեություն մեր հայրապետներն են սկսել, զարգացրել, հասցրել մեր օրեր, ժամերով կարելի է խոսել եւ իրապես շատ խոսվել է, թե ինչու հոգեւորականը պետք է, պարտավորություն ունի դա անելու եւ Քրիստոս ինքը դա անում էր։ Հիշում եք Ավետարանում եկան ասին ժողովուրդը սոված է։ Դե թող ասեր, մենք չենք զբաղվում այդպիսի հարցերով։ Թող գնան խանութից հաց առնեն ուտեն։ Ես այդտեղ հոգևոր խոսք եմ խոսում, ինձ ինչ որ ժողովուրդը սոված է, չասեց, չէ՞ այդպես։ Իրենը չէ համարեց այդ ժողովրդի սովի խնդիրը։ Հացը բազմացրեց, ձուկը բազմացրեց, ժողովրդին կերակրեց։ Իրենը համարեց այդ խնդիրը։ Դա տնտեսական խնդիր է։ Եթե մենք այսօր խոսենք արդյունաբերությունից ու տնտեսությունից ու բերենք քրիստոնեական տնտեսության, քրիստոնեական բիզնեսմենի օրինակ ինչպիսին լինելը, ինչ արժեհամակարգ ունենալը, խոսենք այդ թեմաներից, օրինակ քրիստոնեություն եւ բիզնես, քրիստոնեություն եւ տնտեսություն, քրիստոնեություն եւ արդյունաբերություն, հայեցակարգեր ստեղծենք առողջապահության մասին, կրթության մասին, մշակույթի, սպորտի մասին հայեցակարգ քրիստոնեական։ Դե այնտեղ լուրջ կոմպոնենտ կա։ Չէ, դուք մի զբաղվեք դրա։ Հավկիթ ինչի՞ է կարմիր։ Ինչի՞ է կարմիր, լավ պատմի, պատմի, իմանանք վերջը ինչի՞ է կարմիր։ Սկզբունքորեն չեմ պատմելու։ Սկզբունքորեն։ Արդեն այնքան ասացիր ինձ էլ հետաքրքիր պատմի։ Ու դու չպատմես, Բեգոյանը կգա կպատմի։ Հենց այդ է հարցը, որ ինչ որ շերտ կա, որ ուզում է մեզ տեսնել այդ դիրքերում։ Անդադար այդպես ինչ որ ու ես մի հարցազրույցում, հա, հենց այստեղ ի դեպ Ռուբենի հետ Մելիքյան, որ խոսում էինք ու հենց այս տաղավարում իմ նեմնի մի ժամանակ ես առաջին անգամ ասեցի, որ մեզ ուզում են տեսնել մեռել թաղողի դերում։ Այո։ Իրենք սպանեն, մենք թաղենք։ Այո։ Իրանց գործը սպանելն է, մեր գործը թաղելն է։ Սա Սրբազանն էլ է մի անգամ ասել, Բագրատ Սրբազանն էլ է մի անգամ ասել։ Ես հիշում եմ այդ միտքը, ու ինքը շատ իրականում շատ խորը ու ծանր միտք է, որ հոգևորականին դիտարկում են մենակ իրենց սխալների եւ այո, հանցագործությունների արդյունքում զոհ գնացած մարդկանց թաղման արարողություն կազմակերպող։ Եվ ինչ որ ատրիբուտիկայի նման, այդպես ավանդական, որ գա մեր կողքը կկանգնի, կուզենք կխոսի, մի հատ հետո կենաց կասի կգնա, այսինքն որևէ պարզ է, որ իրենք հոգևորականի կարիք իրենց կյանքում երբևէ չեն ունեցել, չունեն ու հավանաբար կունենան միայն։ Ես ինձ գիտես միշտ որ հարցն է հուզում։ Ղալումյանը, որ ասում է Նիկոլենց քավորն է, ինչի քավորն է ինքը վերջը։ Եթե եկեղեցով ամուսնացած չեն։ Գուցե մկրտության, չգիտեմ։ Ղալումյանը ոնց կարա մկրտության քավորը լինի իրանց։ Իրանց։ Հա, ասում է, Նիկոլենց քավորն է, ուզում հասկանամ։ Ճիշտն ասած, իրենց ընդհանրապես իրենք իմ հետաքրքրությունների Չէ, պրոստը որ Տավուշից է, այսպես կարող է իմանալ։ Չէ, բացարձակ։ Ու այստեղ նաև այն հարցը, որ հա, չէ, իհարկե այդ իրոք անհասկանալի է, բայց այդ ամեն ինչն է անհասկանալի էլի, թեկուզ էս վերջին իրենց իրավիճակը, որտեվ պսակադրված եթե չեն։ Ինձ համար օրինակ ուրիշ բան է անհասկանալի։ Ինձ համար անհասկանալի է օրինակ իրենք, որ 6 ամիս է իմ անձնական կյանքն են թե հանրային, թե մեկնաբանություններով, թե ֆեյք էջերով անդադար քննարկում։ Այնքան հետաքրքիր է, որ իմ անձնական կյանքով զբաղվող, քո անձնական կյանքով զբաղվող, սրբազանների անձնական կյանքը ամենակռեհիկ ու զզվելի ձևով հանրայնացնող ու ֆեյք լուրերով բամբասող մարդիկ այդ նույն ջատագովությամբ մեզ կոչ էին անում անձնական կյանքը հարգել, իրենց ընտանիքի մասին չխոսել, թեպետ գիտեք, ինձ համար շատ կարևոր է, որ իմ երկրի առաջին ամենաերևացող ընտանիքը ընտանիք լինի։ Օրինակելի ընտանիք։ Գոնե ֆասադային օրինակելի։ Ես ինչքան ուզում է իմ Instagram-ում երիտասարդներին քարոզեմ ընտանիքի մասին որևէ բան, թեպետ ես այդ թեմայով քիչ եմ խոսում, տարիքս չի ներում, ես ինքս չունեմ ընտանեկան կյանքի փորձառություն, բայց շատ քահանաներ խոսում են, ինչքան ուզում են մենք քարոզենք քրիստոնեական ընտանիքի մասին, երիտասարդներն ինչ են տեսնում առավոտից իրիկուն։ Շատ վատ պատկեր են տեսնում, չափազանց վատ, որը ուղղակի ընդ որում բոլոր հարցերում, միայն ընտանիքի չէ։ Ու Լավ, ինչ վատ թեմա սկսեցինք, անցանք լավ։ Անձնական կյանքից ուզում ես առաջինը դու պատմի, որ չբանվասեն։ Ախր պատմելու բան պիտի լինի։ Всё, ես էլ skip արեցի։ Ես էլ եմ 40 տարեկան ծերկին անցած հաղորդման ինձ ամուսնացնում են, չհաջողվեց ինձ ամուսնացնել, էդ էլ չստացվեց։ Համենայն դեպս վերադառնալով այդ հոգևորականների խոսել չխոսելու գործին, իրապես հոգևորականները դարեր շարունակ խոսել են, Աստվածաշնչում խոսել են, այսինքն մենք տեսնում ենք թե մարգարեներին, թե հին կտակարանյան հոգևորականությանը, թե նոր կտակարանում տեսնում ենք, որ հոգևորականությունը ակտիվ զբաղված է իր հոտի, իր համայնքի կյանքի բոլոր շերտերով։ Դա շատ կարևոր է, որովհետև նախ բոլոր հասարակություններում կրոնականությունը ամենակիրթ, ամենապահպանողական, ամենահավասարակշռված շերտն է։ Եվ բոլոր լուրջ պետությունները Ու շատ ստրեսակայուն, ի դեպ, այստեղ շատ հետաքրքիր է, հոգևորականները, երբ որ կար, օրինակ, այդ նույն գնդերեսների, հա, ֆունկցիան, պատերազմի դաշտում զինվորի կողքն են, խաղաղ կյանքում հոգեբանի դեր են կատարում, մոդերատորի դեր են կատարում, այդ միջանձնային հարաբերություններում կրիզիսային, այդ կոնֆլիկտային իրավիճակները հանդարտացնելու դեր են կատարում։ Այսինքն այդ բազմաֆունկցիոնալությունը, որը կրում է հայ առաքելական եկեղեցու հոգևորականը, դու պետք է իսկապես այնքան պինդ ներսից ամուր լինես ինքդ, փսիխիկատ, հոգեբանությունդ այնքան ամուր լինի, հավատքդ այնքան ամուր լինի։ Ճեմարանական տարիներին է կոփվում։ Այո, երիտասարդ տարիքից այդ մարդիկ այնպիսի ստրեսակայունություն են ձեռք բերում, կրիզիսային իրավիճակներում պանիկայի մեջ չընկնել, միշտ ու արդյունքում մենք էլ իրանց նայում ենք, երբ որ հասկանում ես, որ խառնաշփոթ է շուրջը, այսպես մայակի պես բանն է դառնում քո համար հոգևորականը, որ նայում ես իրան, ասում ես, լավ, այս մարդիկ եթե պինդ են, կանգնած են, ես ով եմ չկարողանամ դա անել։ Օրինակ Մայր Աթոռում, հա, ես հիշում եմ, երբ որ եկան շրջիկ թափառախումբը հարձակման, այդ միասին էինք այդտեղ, երբ որ սարսափելի այլանդական մարդկային բաները սկսեցին անել, ես լսում եմ, մենք դրսում էինք, ներս չկարողացանք մտնել, դրսում էինք կանգնած, ես լսում եմ ոնց է շարունակվում այդ պատարագը, այդ հանգիստ տոնով, դրսում ուղղակի աներևակայելի պիղծ բաներ ա, դուռն են փորձում ջարդել, հայհոյում են, շիրիմաքարերի վրա են բարձրանում, այլանդակություններ էին տեղի ունենում։ Դե ընդհանրապես վեհափառը բոլորիս, բոլորիս, նաև հենց մեզ, որ գաղափարակից ենք եւ կանգնած ենք ի պաշտպանություն, վեհափառը դասավանդում է, շատ հոգատար ուսուցչի նման դասավանդում է, ինչ է նշանակում հավասարակշռություն։ Օրինակ կարող էր, չէ, վեհափառը որ քարոզ խոսել, թե ինչ է նշանակում հավասարակշռություն։ Այն մոտ տպավորությունն է, որ հենց այդ քարոզն եմ ես լսել վեհափառից, որովհետև իրականում այս ամիսների ընթացքում հենց իմ կյանքում շատ-շատ տարբեր իրավիճակներ եղան, որ ես հենց վեհափառից ընդօրինակած այդ հավասարակշռությամբ այդ իրավիճակներից շատ հանգիստ դուրս եկա, որովհետև ամբողջ Մայրաթոռը վեհափառ հայրապետը պահեց այդ հավասարակշիռ վիճակում եւ մենք տեսանք, թե ինչպես եպիսկոպոսաց հավաքը տեղի ունեցավ, ինչ հավասարակշռված արձագանք թողեց, եւ բոլոր Մայրաթոռի կոչերը ինչքան զուսպ ու հավասարակշռված են, այդ անզուսպ գորգորոցների, այդ, այսինքն ինձ համար շատ կարևոր մի հանգամանք կա, որ մեր գաղափարակից մարդիկ, ես չեմ սիրում ասել ընդդիմությունը, որովհետև մեր երկրում ըստ էության ամենամեծ ընդդիմությունը դա Նիկոլ Փաշինյանն է, որովհետև այն հախուռն նախանձախնդրությամբ, որով ինքն է ընդդիմանում իր իսկ ծրագրին, սկսած Արցախում Հադրութի եւ Շուշիի դեօկուպացիայից մինչեւ հազար ու մի հարցեր, այսինքն մենք տեսնում ենք, որ իր ծրագիրը ինքը չի կատարել, եւ ինչքան ուզում է խոսի դպրոցներից ու ինչ որ հարցերից, իրենց ծրագրի մեծամասնությունը կանդրադառնանք արդեն։ Հետևաբար ընդդիմությունը այս երկրում Նիկոլ Փաշինյանն է։